Սիրելի ձեզ սարգելի գործընկերներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար, այսօր ձեզ հրավիրել եմ հերթական անգամ քննարկելու կոռուպցիայի դեմ պայքարում մեր գործերի ընթացիկ վիճակը։ 2018 թվականի մայիսից Հայաստանում հայտարարվել է կոռուպցիայի դեմ անհաշտ պայքար, ինչը արժանացել է ոչ միայն հայաստանյան հանրության հավանությանը, այլև միջազգային հանրության ուշադրությանը։ Այս ընթացքում, սակայն, մի քանի առիթներով հայտարարել եմ, որ չնայած կոռուպցիայի դեմ պայքարի ծավալներն աննախադեպ են, ես բավարարված չեմ դրա արդյունքներով, համոզված եմ դրա արդյունքներով բավարարված չէ նաև հանրությունը։ Ընդ որում, հարկ եմ համարում ընդգծել, որ տվյալ դեպքում նկատի ունեմ ոչ միայն և ոչ այնքան կոռուպցիոն գործերով դատավճիռների կայացումը, որքան պետությունից ու ժողովրդից գողացված միջոցների վերադարձը Հայաստանի պետական գանձարը։ Բայց նախ թույլ տվեք այս առումով նույնպես հիմնավորել կոռուպցիայի դեմ տարվող պայքարի ծավալների աննախադեպ լինելը։ Հատկանշական է այն վիճակագրությունը, որ հրապարակել է հատուկ քննչական ծառայություն։ Ըստ այդմ, 2019 թվականի գործունեության ընթացքում քրեական գործերով վերականգնված գումարը կազմել է 4.331 միլիոն դրամ, որը 7 անգամ ավել է, քան հատուկ քննչական ծառայության ողջ նախորդ ընթացքում ծառայությունում քննված գործերով վերականգնված գումարը միասին վերցրած։ Նույն կամ մոտավորապես նույն իրավիճակն է նաև այլ իրավապահ մարմիններում։ Ազգային անվտանգության ծառայության 2019 թվականին վերականգնված գումարը 2017 թվականի համեմատ ավել է, ուշադրություն դարձրեք, 1371%-ով։ Քնչական կոմիտեում 2019 թվականի վերականգնումները 2017 թվականի համեմատ ավել են 462%-ով։ Ոստիկանությունում 2019 թվականի վերականգնումները 2017 թվականի համեմատ ավել են, թվին ուշադրություն դարձրեք, 10767%-ով։ Այս վիճակագրությունը և տոկոսային աճը իհարկե տպավորիչ է, եթե չասենք սենսացիոն։ Բայց եթե այս տոկոսները վեր են կացում բացարձակ թվերի, պիտի արձանագրենք, որ 2018 թվականի ոչ բռնի Թավշյա ժողովրդական հեղափոխությունից հետո մենք ամենալավատեսական հաշվարկով կոռուպցիոն գործերով վերականգնել ենք $150 միլիոն վնաս։ Ներառյալ նաև պետական եկամուտների կոմիտեի քնչական վարչությունում քննվող վարույթների շրջանակում տեղի ունեցած վերականգնումները։ Իմիջայլոց մենք այստեղ էլ վիճակագրական հաշվարկների խնդիր ունենք և ստիպված եմ հենվել մոտավոր թվերի վրա։ Բայց այնուամենայնիվ եկեք որպես հաշվարկի հիմք ընդունենք հենց $150 միլիոն։ Եթե պետեկամուտների կոմիտեի կողմից իրականացված վերականգնումները հանենք հաշվարկից, մեր այս թվաբանությունը կիսով չափ կկրճատվի։ Ինչու եմ առանձնացնում պետեկամուտների կոմիտեի հատվածը, որովհետև այստեղ շատ դժվար է տարանջատել չկատարված, ապա վերականգնված զուտ հարկային պարտավորությունների հատվածը մաքուր կոռուպցիոն եկամուտների հաշվարկից։ Ահա ուրեմն, եթե հիմնվենք միայն հատուկ քնչական ծառայության, քնչական կոմիտեի, ազգային անվտանգության ծառայության և ոստիկանության կողմից վերականգնումների վիճակագրության վրա, կարող ենք արդյոք պնդել, թե 1.5 տարվա ընթացքում 70-80 միլիոն դոլարի վերականգնումները համամասնորեն արտահայտում են այն վնասը, որը Հայաստանի Հանրապետությունը վերջին 30 տարիների ընթացքում կրել է կոռուպցիոն հանցագործությունների հետևանքով։ Իմ պատասխանը միանշանակ է. ոչ, կրկին ու կրկին անգամ ոչ։ Այս ողջ ընթացքում ես ընդունել եմ գործերի քննության համար առկա օբյեկտիվ և սուբյեկտիվ դժվարությունների, փորձագիտական կարողությունների սակավության ու պրոցեսի տևական լինելու, քննիչների ծանրաբեռնվածության մասին բացատրությունները։ Չեմ կարող չխոստովանել, որ այդ բացատրությունների մի մասը իրոք օբյեկտիվ են ու արդարացված։ Բայց մյուս կողմից ժամանակը անցնում է, և մեր իրավապահ համակարգի դանդաղ կոտությունը կոռուպցիոներների մի մասին հնարավորություն է տալիս փախչել Հայաստանից, մյուս մասի համար հանցանշանները և ապացույցները թաքցնելու, քողարկելու պատուհան է բացում։ Կան ավելի աղաղակող իրավիճակներ, երբ կոռուպցիոն գործարքների մեջ ներքաշված ընկերություններ
կամ կոռուպցիոն ճանապարհով ձեռք բերված գույքեր ակնհայտորեն պատկանում են այս կամ այն նախկին կամ ներկա բարձրաստիճան պաշտոնյաների, բայց մեր իրավապահ մարմինները այդ կապերը ապացուցող փաստեր չեն գտնում։ Սա կատարելապես վարկաբեկում է մեր իրավապահ համակարգը և կոռուպցիայի դեմ պայքարը ընդհանրապես։ Սրան գումարվում է այն փաստը, որ մի շարք գործերով առանցքային վկաներ, նույնիսկ կասկածյալներ ու մեղադրյալներ լքել են հանրապետության տարածքը, ինչի արդյունքում այդ գործերով քննությունը մտել է փակուղի կամ այդ ճանապարհին է կամ նման սպառնալիքի առաջ է կանգնած։ Ես չեմ թաքցնի իմ գնահատականը և հստակ կասեմ, որ նման իրավիճակի առանցքային պատճառներից մեկն այն է, որ իրավապահ համակարգի ամենավերին օղակներում եղել են բառից բուն իմաստով դավաճաններ, որոնք կոռուպցիայի դեմ հայտարարված պայքարի ծխածածկույթի տակ առաջնորդվել են այլ հաշվարկներով և այլ հանձնարարություններով։ Բայց հարցս հետևյալն է. արդյոք կարող ենք երաշխավորել, որ հենց այսօր իրավապահ համակարգը լիարժեք և լիաթով, սկսած քնչական գործողություններից, շարունակած օպերատիվ հետախուզական գործողություններով իրականացնում է իր գործառույթները կոռուպցիայի դեմ պայքարում։ Ցավոք չեմ կարող վստահաբար դրան դրական պատասխան տալ։ Հարգելի գործընկերներ, եկել է ժամանակը, որ մենք խորը վերլուծենք և գնահատենք այն արդյունքները, որ վերջին 1.5 տարվա ընթացքում արձանագրել ենք կոռուպցիայի դեմ պայքարում և հատկապես պետությունից գողացված միջոցների վերադարձի և պատճառված վնասների վերականգնման առումով։ Այո, զուտ տոկոսային վիճակագրությամբ մենք այստեղ ունենք աննախադեպ ծավալներ և ձեռքբերումներ, բայց աննախադեպ նշանակում է մինչև այժմ ոչ մի անգամ չգրանցված, ոչ մի անգամ տեղի չունեցած։ Եվ այստեղ պետք չի սեթևեթել և պետք է հստակ ասել, որ Հայաստանում երբեք, կրկնում եմ, երբեք կոռուպցիայի դեմ իրական պայքար չի տարվել։ Եվ ուրեմն համեմատությունը ոչնչի հետ որևէ կերպ չի կարող շահեկան և օբյեկտիվ համեմատություն համարվել։ Հայաստանի Հանրապետությունը բարձրաստիճան պաշտոնյաների կոռուպցիոն գործունեության արդյունքում կրել է միլիարդավոր դոլարների վնասներ, և ես որպես Հայաստանի ղեկավար ժողովրդից մանդատ եմ ստացել նաև այդ միլիարդները ետ բերելու խոստումների համար։ Եվ ուրեմն իմ ակնկալիքն է, որ իրավապահ մարմինները քնչական և օպերատիվ հետախուզական ողջ պոտենցիալի ներգրավմամբ իրականացնեն մեր ժողովրդի արդար ակնկալիքը։ Ասեմ նաև, որ Հայաստանի Հանրապետության տուժած լինելը կոռուպցիայից միջազգայնորեն ճանաչված փաստ է։ Վերջերս բավականին սկանդալային պայմաններում հրապարակվեց Համաշխարհային բանկի էլիտաների կողմից օտարերկրյա օգնությունների յուրացումը զեկույցը, որտեղ նշված են այն երկրները, որտեղ օտարերկրյա օգնությունների մի զգալի բաժինը յուրացվել է էլիտաների կողմից և տեղափոխվել օֆշորային գոտիներ։ Ինչպես և կարելի է կռահել, Հայաստանը հայտնվել է այդ երկրների առաջատար 20-ում։ Այդ ցանկում են հայտնվել, օրինակ, Բուրկինա Ֆասո, Բուրունձին, Գանան, Գայանան, Գվինեա Բիսաուն, Զամբիան, Մավրիտանիան, Նիգերը, Ուգանդան և այլ երկրներ, որոնց ժողովուրդների կոռուպցիայի պատճառով կրած տառապանքները հանրահայտ են աշխարհում։ Բայց մենք միջազգային փորձագետների զեկույցից չէ, որ պետք է այս ամենի մասին պատկերացում կազմենք, որովհետև այդ ամենի մի շատ մեծ մասի թալանը տեղի է ունեցել բոլորիս աչքի առաջ, և մեր իրավապահ համակարգը պետք է ի վիճակի լինի բոլորիս հայտնի ճշմարտություններին գրագետ իրավական ձևակերպումներ տալ։ Այսօր հենց այս թեմաները քննարկելու համար եմ ձեզ հրավիրել, հարգելի գործընկերներ, և հույս ունեմ, որ մենք ի վիճակի կլինենք գտնել կոնկրետ պատասխաններ։ Բայց մի կարևոր պարզաբանում ևս. այս ամենը որևէ կերպ չի կարող մեկնաբանվել և չպետք է մեկնաբանվի, որպես Հայաստանում օրինական ձեռնարկատիրական գործունեության նկատմամբ որևէ նեգատիվ երանգ ունեցող ասելիք։ Հայաստանում բիզնեսը, տնտեսական գործունեությունը
Պետք է լինի լիարժեք պաշտպանված որևէ ապօրինի միջամտությունից։ Մենք օրինական բիզնեսի առաջ միայն մեկ խնդիր ենք դնում՝ վճարել օրինական հարկերը։ Այս կետից հետո մեր ասելիքը ձեռնարկատերերին շարունակում է մնալ նույնը. Հարստացեք և հարստացրեք։ Եվ մենք սրա համար կստեղծենք բոլոր անհրաժեշտ պայմանները։ Շնորհակալ եմ, այժմ խնդրում եմ տեսախցիկները լքեն սենյակը, որպեսզի մենք շարունակենք։